Թանգարանների միջազգային օրը նշվում է 1977 թվականից թանգարանների միջազգային խորհրդի որոշմամբ։ Տոնի նպատակն է համախմբել թանգարաններին հասարակության և մարդկության առջև ծառացած գլոբալ մարտահրավերների շուրջ, միաժամանակ բարձրացնել հանրային իրազեկվածությունը, այդ մարտահրավերների դիմագրավմանը և լուծման ուղված թանգարանների կարևորագույն դերի և հնարավորությունների մասին։ 2022 թվականի թանգարանների միջազգային օրվա խորագիրն է «Թանգարանների ուժը», որը առաջարկում է բացահայտել թանգարանների ներուժը 3 առանցքային միտումների համատեքստում՝ կայուն զարգացում, նորարարական տեխնոլոգիական հասանելիություն և շարունակական կրթություն, որպես կարևորագույն գործոններ համայնքների զարգացման և քաղաքացիական հասարակության ձևավորման շուրջ։ Այս տարի ևս տոնական միջոցառումները կմեկնարկեն թանգարանների միջազգային օրը մայիսի 18-ին և կշարունակվեն մայիսի 21-ին թանգարանների գիշեր համաեվրոպական միջոցառմամբ, որին միացել են Հայաստանի և Արցախի 125 թանգարաններ։ Նույն օրը Western Armenia TV-ն այցելեց Եղիշե Չարենցի տուն թանգարան, Չարենցյան ոգով պատմելու թանգարանային գիշերվա մասին և բացահայտելու օրվա անցուդարձն ու իրադարձությունները, իսկ տուն թանգարանի տնօրենն ու աշխատակիցները ավելի մանրամասն ներկայացրեցին այդ օրվա խորհուրդը։ Այսօր թանգարանային գիշերն է և դա նշանակում է, որ հանրապետության բոլոր թանգարանները բաց են լինելու մինչև 24:00 և իրենց հրաշալի ու հետաքրքիր ցուցադրություն են ներկայացնելու մեր հայրենակիցներին։ Գրականության և արվեստի թանգարանը ևս բաց է լինելու մինչև 24:00։ Գրականության և արվեստի թանգարանը հիմնադրվել է 1921 թվականին, այս տարի դարձավ 101 տարեկան և մեզ մոտ պահպանվում է հայկական ամենամեծ հավաքածուն աշխարհի մակարդակով ևս։ Մեզ մոտ պահպանվում է ավելի քան 1.5 միլիոն և ավել թանգարանային իրեր։ Ներկայացված են արվեստի 4 ճյուղի ներկայացուցիչների ֆոնդերը, գրականությունն է, թատրոնը, կինոն և երաժշտությունը։ Գտնվում են գրականությանը նվիրված ցուցասրահում, այստեղ հետաքրքրական ցուցանմուշ է և շատ արժեքավոր Սայաթ Նովայի «Քամանչան» և նրա «Դավթարը» երգարանը, որը մեզ է նվիրել ամենայն հայոց բանաստեղծ Հովհաննես Թումանյանը։ Այստեղ ունենք նամակ այդ մասին փաստող, թե ինչպես այն ձեռք բերել և նվիրում թանգարանին 1921 թվականին։ Թանգարանում իր ուրույն տեղն ունի նաև մեր հնատիպ գրքերի հավաքածուն, ունենք շուրջ 500-ից ավելի հնատիպ գրքեր և ամենահին տպագրությունը մեր թանգարանի աղթարքն է, տպագրվել է 1513 թվականին Վենետիկ քաղաքում, աղթարք պարսկերենից թարգմանաբար աստղեր է նշանակում, աստղագուշակության մասին է գիրքը։ Գրականությանը նվիրված երկրորդ ցուցասրահում ներկայացված է Մարտիրոս Սարյանի կտավը Եղիշե Չարենցի դիմանկարը, արվել է 1923 թվականին։ Մարտիրոս Սարյանն ասում է, որ մինչ այդ շատ է նկարել Չարենցին, բայց մի օր որոշեց, որ պետք է ավելի լավ գործ ստեղծի և մնայուն արժեք, օր է պայմանավորվում Չարենցի հետ և նկարում է Եղիշե Չարենցին։ Երբ որ Չարենցը բանտարկվում է 1937 թվականին, հրաման են արձակում, որ պետք է գան մեր թանգարան, իջեցնեն ցուցադրությունից այս կտավը և այրեն։ Մեր թանգարանի արխիվի բաժնի վարիչ Նշան Մուրադյանը նախապես ցուցակներում տեսնում է, որ պիտի կտավը այլ կտավների հետ այրվի, ինքն է իջեցնում, փաթաթում է թերթերի կտորների մեջ, կապում է և իջեցնում է թանգարանի նկուղ, պահում է կահույքի հետևում։ Որոշ ժամանակ անց պարգևուհի Սիմոնյանին, մեր մյուս աշխատակցին, տանում և ցույց է տալիս կտավը, որը կահույքի հետևում էր թաքնված։ Պարգևուհի Սիմոնյանը մտածում է ինչ անի, որ կտավը թաքցնի, բայց և ապահով լինի։ Որոշում է, որ իր աշխատասենյակում մեծ բնանկար է կախված լինում, կտավը թաքցնի բնանկարի հետևում, շուրջ 20 տարի թաքցրել են այս կտավը, 20 տարի անց, երբ ցավոք Չարենցը այլևս չկար, բայց հետ մահու արդարացվեց, 1956 թվականին հանել են կտավը և կախել ցուցադրությունում։ Տեսնում եք եգիպտական դիմակ, եգիպտական դիմակը խորհրդանշում է հավերժություն, Մարտիրոս Սարյանը Եգիպտոսից շատ հաճախ է դիմակներ բերել և հավերժության հետ է ասոցացնում համեմատում դիմակը։
Ներքևում ցուցադրված են Եղիշե Չարենցի ձեռագրերը, երբ որ Չարենցը բանտարկված էր, նրա ձեռագրերին եւս վտանգ էր սպառնում, ուստի Չարենցը իր երկրորդ կնոջ Իզաբելայի գաղտնի տեղեկացնում է, որ ձեռագրերը հանձնի Ռեգինային, իր մտերիմ ընկերուհուն։ Ռեգինան Չարենցի ձեռագրերը փաթաթում է մոմլաթե թղթի մեջ, դնում է տակառի մեջ եւ թաղում է հողի տակ։ Այս ձեռագրերը հողի տակ թաղված մնացել են 17 տարի, ցավոք ինչքան էլ փորձել են ապահովված պահել, ամեն դեպքում տարիները եւ խոնավությունն իրենց գործն արել են եւ ձեռագրերի 25%-ը քայքայվել է, 75%-ը համեմատաբար լավ վիճակում է եւ այդ պահպանված ձեռագրերի մեջ է նաեւ Կոմիտասի հիշատակին պոեմը։ Թատրոնի ցուցասրահն է, այստեղ ներկայացված են մեր տաղանդավոր դերասանները, դերասանուհիները, մեր թատրոնները։ Սիրանուշն է մեր առաջին կին դերասանուհին, ով կերտել է Տղամարդու կերպար, Շեքսպիրյան Համլետի կերպարն է, ունենք լուսանկարը այդ մասին փաստող, ներկայացված են նրա անձնական բեմական իրերը։ Պետրոս Ադամյանն է ներկայացվում Սիրանուշի կողքին։ Պետրոս Ադամյանը ժամանակի տաղանդավոր դերասաններից է եղել, նաև շատ լավ նկարելու տաղանդ է ունեցել։ Ափսիա նկարը, որ տեսնում եք, նկարել է տնային պայմաններում, ոչ նկարչական նյութերով, նկարել է մոմով, մրով եւ ասեղով, ում տուն հյուր է գնացել տանտիրուհու շնորհակալություն հայտնելու համար, խնդրել է լվանալ իր ափսեն, տալ իրեն եւ ստացվել է այսպիսի գեղեցիկ հուշանվեր։ Ներկայացված են նաև բեմական հագուստներ, որոնց մեջ կարող եք տեսնել Վահրամ Փափազյանի լիրարքայի թիկնոցը, Արուս Ոսկանյանի զգեստը, Պետրոս Ադամյանի Համլետի կերպարի զգեստն է եւ բազում այլ բեմական հագուստներ։ Ցուցադրությունում կարող եք տեսնել նաև Պետրոս Ադամյանի կտավները։ Պետրոս Ադամյանին տարել են նկարչության, բայց երրորդ դասից հետո նրա նկարչության ուսուցիչը հրաժարվել է դասավանդել, երբ որ ցանկացել են պատճառն իմանալ, ասել է՝ «Մի բան էլ ես եմ իրենից նկարել»։ Սովորում իրեն սովորեցնելու ոչինչ չունեք։ Ներկայացված են մեր Թիֆլիսի թատրոնը, Երևանյան 4 թատրոնները, Գյումրու թատրոնը, ինչպես նաև մեր առաջին թատրոնը, Գաբրիել Սունդուկյանի անվան թատրոնը, որը այս տարի դարձավ 100 տարեկան։ Այսօր Թանգարանային գիշերների միջոցառումների շրջանակներում մենք պատրաստել ենք մեր այցելուների համար շատ հետաքրքիր մի հոբելյան եւս՝ Սիրանուշի 165 ամյակի արթիվ։ Պատրաստել ենք նրա խաղացանկից Կամելիա Զարդկինը դրամայից ընթերցումներ են լինելու թատերայնացված։ Թանգարանը բազմիցս անդրադարձել է Սիրանուշի հոբելյաններին տարբեր ֆորմատներով։ Եղել են դասախոսությունների շարք, թողարկել ենք տեսայերիս Սիրանուշի կյանքը եւ արվեստը ներկայացնող, եղել են ժամանակավոր ցուցադրություններ, այս անգամ էլ որոշել ենք թատերայնացված ընթերցանություններ Սիրանուշի հոբելյանի հետ կապված։ Ընտրել ենք Կամելիա Զարդկինը, որը նրա մրցորդային դերերից է եղել եւ ժամանակին այս պիեսով, այս դերերով են ժամանակի արտիստները հրճակվել պրեմիեր դերասաններ եւ մրցակցել են իրար հետ։ Դրա հետ կապված որոշել ենք այս տարի այս դեպով նշել 19-րդ դարավերջի դերասանուհու հոբելյանը։ Կինոյի նվիրված ցուցասրահում ենք, որտեղ ներկայացված է առաջին կինոխցիկը Դեբրին, որով նկարահանել են հայկական առաջին կինոն Նամուսը Ալեքսանդր Շիրվանզադեի համանուն ստեղծագործության հիման վրա։ Ֆիլմը նկարահանվել է 1925 թվականին, նկարահանել է հայ առաջին ռեժիսոր Համո Բեկ-Նազարյանը։ Ցուցադրությունում ունենք մի հետաքրքրական ցուցանմուշ Նամուսի հետ կապված։ Նամուսը Մոսկվայում այնքան հայտնիություն է ունեցել, որ Մոսկվայի Դուկատ ծխախոտի գործարանը իր նոր արտադրանքը ծխախոտատուփը Նամուս է կոչել։ Այս ռեկուրսիա տանարակ։ Ինչ ես ուզում ինձնից։ Բայցարա ասում եմ։ Գտնվում ենք երաժշտ արվեստի ներկայացուցիչների նվիրված ցուցասրահում, այստեղ ներկայացված են մեր կոմպոզիտորները, երաժիշտները։ Ունենք առանձին ցուցաբեղ նվիրված մեր Կոմիտասին, Կոմիտաս վարդապետին։
Ֆիսհարմոն երաշտական գործիքն է, ինչպես ասացի, Կոմիտասը սկզնապես այս գործիքով է ստեղծագործել, բայց քանի որ դժվարություններ էր նրա համար առաջանում, նա ստիպված էր լինում գիշերները Վեհարանի ռոյալի վրա նվագել, մինչև որ հետագայում Մանթաշովը նրան նվիրում է ռոյալ, որը ևս մեզ է պատկանում գրականության և արվեստի թանգարանին, ներկայումս ժամանակավորապես ցուցադրվում է Կոմիտասի թանգարան ինստիտուտում, ներկայացված է Կոմիտասի երաշտական գործիքները, բլուլներ, սրինգ, նրա շուրջառն ունենք, նրա երգչախմբի լուսանկարը 300 հոգանոց երգչախումբ էր Գուսան անունով, երգսեր երգչախումբը հիմնել է Կոսնանոպոլսում 1910 թվականին, ցուցասրահում ունենք հնարավորություն ունկնդրելու Կոմիտասի ձայնը, երգում է Մոկաց Միրզա երգը։ Տաշիր Սրիտ պատկերասրահում ներկայացվում է նաև Կոմիտասի փոքրիկ ոտնամանները և նրա դաշնամուրի ստեղնաշարի ծածկոցը։ Փոքրիկ ոտնամանները նրան նվիրել էր Հարություն հորեղբայրը, ով մասնագիտությամբ կոշկակար էր, և Կոմիտասը նամակներից մեկում ասում է, եթե բախտ չվիճակվեր, ինքը չգար Հայաստան, այնուհետև չմեկներ Գերմանիա, գուցե աշակերտեր իր Հարություն հորեղբորը և դառնար մի սովորական կոշկակար, բարեբախտաբար այդպես չի եղել, հարկ Աստծո։ Ցուցադրվում է նաև նրա դաշնամուրի ստեղնաշարի ծածկոցը, որի վրա կարող եք տեսնել մողեսներ։ Կոմիտասը մողեսների սկզնապես ասում էր քերթենքել է, այդպես դիմում էր իր մտերիմներին, մինչև որ հետո հայերեն տարբերակն է նրա համար առաջարկում, որովհետև քերթենքել են թուրքերեն էր, և հայերեն տարբերակը սողսողիկներ, Կոմիտասը շատ հավանում է և կարող եք տեսնել։ Ցուցադրությունում ներկայացված է նաև Շարլ Անզնավուրի առաջին բեմական շապիկը, հագել է 8 տարեկան հասակում, երբ առաջին անգամ բեմ է բարձրացել, ունենք նաև լուսանկար, որտեղ Շարլ Անզնավուրն է փոքր տարիքում քրոջ Այդայի հետ։ Երաժշտ արվեստի նվիրված ցուցասրահում իր ուրույն տեղն ունի վրացահայ քամանչահար Սաշա Օգանիզաշվիլու երաժշտական գործիքների հավաքածուն։ Այս երաժշտական գործիքների հավաքածուի մեջ հետաքրքրական է Ջիվանու ջութակը։ Ջիվանին ջութակը նվագել է ոչ թե պարանոցին դրված, ինչպես սովորաբար նվագում են ջութակահարները, այլ ծնկին դրած ուղահայաց դիրքով, ինչպես քամանչան են նվագում։ Երաժշտական գործիքներից թառը Շերամին է պատկանում, իսկ կանոնը Սաշա Օգանիզաշվիլուն։ Ունենք հնարավորություն թանգարանում նաև ապարատի միջոցով հատուկ լսել այս երաժշտական գործիքների ձայնը, տեսնել նաև կատարումը։ Ահա մենք գտնվում ենք Կոմիտասի անունով դահլիճում, և մեր նոր ցուցադրանքն եմ ուզում ձեզ ներկայացնել, Եղիշե Չարենցի դիմանկարն է, Մարտիրոս Սարյանի վրձնած դիմակով դիմանկարը, որի օրիգինալը պահվում է մեր թանգարանում, իսկ այստեղ վերակերտված է, այսպես ասած, նկարը, գեղանկարը։ Գեղանկարը Մարտիրոս Սարյանը նկարել է 1923 թվականին, և շատ հետաքրքիր հուշեր ունի Մարտիրոս Սարյանը գեղանկարը նկարելու մասին։ Պատմում է, որ առաջին անգամ, երբ որ ինքը հանդիպեց Չարենցին նկարելու մտադրությամբ, Չարենցը մի քիչ դյուրագրգիռ էր, մի քիչ չէր կենտրոնանում, կեցվածք ուներ։ Իսկ երկրորդ հանդիպումը, որ տեղի ունեցել հաջորդ օրը, ըստ Մարտիրոս Սարյանի, Չարենցը արդեն խոհուն, հանդարտ վիճակում էր, և այսպես ասած իդեան նկարելու և մարմնավորելու Չարենցի դիմանկարը դիմակով հանկարծակի է եկել։ Ըստ Մարտիրոս Սարյանի, ինքը օգտագործել է իր ձեռքի տակ եղած մի թաշկինակ, մետաքսե մի գլխաշոր,
Իսկ դիմակը պատահական է վերցրել իր արվեստանոցում, հիմա դրանք երկուսն էլ պահվում են Մարտիրոս Սարյանի տուն թանգարանում, դիմակը նկարել է Չարենցի դիմանկարի կողքին և արժանացել Չարենցի հավանությանը։ Մարտիրոս Սարյանը ասում է, ես չեմ կարող ասել, թե ինչու հատկապես որոշեցի դիմակը դնել Չարենցի դիմանկարի կողքին, այդ հին հնուց եկած եգիպտական դիմակը, որը անցել էր հազարամյակների միջով։ Գուցե ըստ նկարչի այն հանգամանքը ինձ հուշեց, որ պաղ անկենթան դիմակի հայացքի ներքո շատ ավելի շարժուն ու կենթանի կերևան Չարենցի դեմքն ու դիմագծերը, աչքերը, խոհուն, խորունք։ Բացի դա, դիմակի աչքերի մեջ չկա կյանք, պաղ են նրա աչքերը, և դրանով նաև դիմակը խորհրդանշում է ժամանակի անտարբեր վիճակը։ Մի ուրիշ խորհուրդ էլ է դնում Մարտիրոս Սարյանը այս դիմակի մեջ, որ նրանով ցանկացել է ասել, որ ստեղծագործողի համար կան որոշակի թռիչքներ ստեղծագործման պահին, ներշնչանքի պահին, որոնք անբացատրելի են, նույնիսկ հեղինակի համար, և դրա բացատրությունը և բացահայտումը լինում է տարիներ անց, նույնիսկ ստեղծագործողի մահից հետո, և այսպիսով հնարավոր է, որ դիմակը նաև բացահայտումների տեղիք պետք է տար հետագայում Չարենցի կյանքից։ Ինչևէ, այս դիմակի պատմությունը շատ մեկնաբանություններ է ունեցել արվեստագետների կողմից, ոմանք ժամանակի խորհուրդն են տեսել դրա մեջ, ոմանք հենց ստույգ ստալինյան ժամանակների խորհուրդն են տեսել, և այլն, և այլն։ Այստեղ ներկայացված է նաև Չարենցի ձեռագիրը, Կոմիտասի հիշատակին պոեմը, որը նույնպես ունի շատ հետաքրքիր պատմություն։ Իդեպ ես նաև ասեմ, որ Չարենցի դիմակով դիմանկարը, որ ինչպես ասացի պահպանվում է մեր թանգարանում, անցել է շատ դժվարին մի պատմություն 30-ական թվականներին, հատկապես հենց 37 թվականին Չարենցի ձերբակալության շրջանում, երբ պատկերասրահից, Երևանի պատկերասրահից շուրջ 12 նկար Մարտիրոս Սարյանից այրվել են հենց Բաքում, և փրկվել է այս մեկը մեր աշխատակիցների շնորհիվ, որի մասին շատ հետաքրքիր մի հուշ ունի Նշան Մուրադյանը, թե ինչպես են իբր պատահական կորցրել և իբր հետո պատահական հայտնաբերել, որի համար չափազանց երախտագետ է եղել նրան Մարտիրոս Սարյանը։ Մարտիրոս Սարյանը Չարենցին նկարել է մի քանի անգամ, ոչ միայն այսպես գունանկար, այլև նա արել է գծանկարներ, ճեպանկարներ, այսպես ասած, որոնք նույնպես այսօր արժեքավոր են և ունեն անգնահատելի արժեք մեր մշակույթի մեջ։ Այստեղ ես ինչպես մի քիչ առաջ ասեցի, պահվում է, ցուցադրվում է նաև Կոմիտասի հիշատակին նվիրված պոեմը Եղիշե Չարենցի, որը նույնպես դրամատիկ ժամանակների մի պատմություն ունի։ Երբ ձերբակալել են Եղիշե Չարենցին, նա նամակի միջոցով իր կնոջ Իզաբելային իմաց է տվել, որ իր ձեռագրերը տա Ռեգինա Ղազարյանին, երիտասարդ նկարչուհի, որ վստահում են Ռեգինային և Ռեգինան կպահի նրան ձեռագրերը։ Ռեգինան ձեռագրերը այլ ձեռագրերի հետ միասին պահել է տակառի մեջ հողի տակ, և տասնամյակներ մնալով հողի մեջ ձեռագրերի մոտ 25%-ը անընթերցելի են դարձել, վերածվել են փշրանքների։ Հատկապես Կոմիտասի հիշատակին պոեմը մնացել է և դժվար ընթերնելի, բայց հասել է մեզ և հրատարակվել և ունեցել է քանիցս հրատարակություններ, նաև հոբելյանական հրատարակություններ և այլն, և այլն։ Նաև այս ամենչի ամփոփում իբրև ես նշեմ, որ այս տարի լրացավ Եղիշե Չարենցի 125-ամյակը և մեր թանգարանը հայտարարեց Չարենցյան տարի։ Պալատական արվեստի մյուս ճյուղը, որի մասին խոսում է, հանրահռչակում է Museum Stories հարթակը, դա մանրանկարչությունն է։
Այդ նպատակով Մատենադարանից և գրականության և արվեստի թանգարանից այստեղ են բերվել որոշ ձեռագրեր, որոնք ներկայացնում են մեր արքաների կամ ոչ միայն հայ։ Այստեղ կտեսնենք նաև շատ բացառիկ ցուցանմուշներ։ Գրականության և արվեստի թանգարանից բերվել է Նապոլեոն Բոնապարտի հրաժարականի նամակը, Museum Stories հրաշալի հարթակում ներկայացված են նաև բացառիկ մանրանկարչության նմուշներ, և նաև մանրանկարչությունը որպես ապրող արվեստ, այսինքն ձեռագրեր, որոնք բերվել են Մատենադարանից, և նաև դրանց կրկնօրինակումներ Թերլեմեզյանի անվան գեղարվեստի ուսումնարանի սաների կողմից։ Այստեղ նաև շատ անակնկալ մի իրադարձություն է տեղի ունենալու։ Մեկ ամսվա ընթացքում մենք կունենանք նաև բոլորովին նոր կրկնօրինակումներ, որոնք նույնպես հետագայում կցուցադրվեն և լայն հանրությանը ավելի տեսանելի կլինի։ Մանրանկարչություն, արվեստի, որը ևս պալատի հետ, մեր արքունիքի հետ է կապվում, վերապրում է, այսպես ասենք, շարունակությունը կտեսնենք, այսինքն ավանդույթների շարունակականությունը շատ կարևոր բաղադրիչ է այս հարթակի ստեղծման գաղափարի մեջ։ Իդեպ հարթակը բազմաթիվ գործընկերներ ունի և դրանք օր-օրի ավելի, այսպես, լայնանում է մեր բարեկամների ցանկը։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել Մատենադարանին, շնորհակալություն եմ հայտնում ազգային պատկերասրահին, նկարիչների միությանը և նաև, ինչու ոչ, նոր մեզ միացող թանգարաններին, դրանց ցանկը ևս բազմաթիվ է, և մեր մեծ շնորհակալությունը նաև Տաշիր ընկերությանը, քանի որ սա մեծ հնարավորություն է մեզ համար մեր մշակույթը ավելի հանրայնացնելու, և միգուցե նաև այս կերպ մեր հանրությունը կդառնա ավելի մշակութասեր և նաև կայցելեն թանգարաններ իմանալու համար ավելին։ Ներկայացված ձեռագրերից կցանկանայի հատկանշել Նապոլեոն Բոնապարտի հրաժարականի նամակը, որի օրիգինալը պահվում է գրականության և արվեստի թանգարանում։ Նաև Լևոն Մեծագործի հրովարտակը, դարձյալ օրիգինալը, պահվում է գրականության և արվեստի թանգարանում, և վերջերս բացահայտեցինք պատահականորեն հենց այս ծրագրի շրջանակում կազմակերպական աշխատանքները իրականացնելիս, որ Լևոն Թագավորի, մեր ամենասիրելի, ամենահզոր արքաներից մեկի հրովարտակը հանդիսանում է գրականության և արվեստի թանգարանի 1.5 միլիոն ցուցանմուշների մեջ թիվ մեկը։ Հարթակը անընդհատ ու մեր ուշադրության կենտրոնում է լինելու, և այստեղ ներկայացված ցուցանմուշների հետ կապված պարբերաբար հանրայնացվելու են նաև ավելի բովանդակալից տեղեկատվություն, և շուտով հասանելի կլինի դա բոլորի համար։ Այսինքն այս պահին կարող ենք տեսնել, թե ինչ ցուցանմուշներ կան այստեղ, իսկ մեկ ամսվա ընթացքում հետևելով մեր հարթակի զարգացման ծրագրին կարող եք նաև հանգամանորեն իմանալ, թե կոնկրետ որ ձեռագիրը ինչի մասին է և ինչ կարևոր պատմական իրադարձություն է նախորդել կամ հաջորդել այդ ձեռագրի բովանդակությանը։